Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Մի հատ ես կուզեի ես թղթերը փոխանցել ուղղակի քաղաքացիներին։ Քաղաքացիներից կմոտենաք մի հատ։ Քաղաքացիները այնտեղ ձեզ են սպասում, խուսափում են լրատվամիջոցների։ Այո, այո, ես հասկանում եմ։ Ինչու՞։ Հեսա պահանջները ներկայացնելուց անմիջապես հետո կասենք ինչու են քաղաքացիները խուսափում լրատվամիջոցներից։ Դե ներկայացրեք ձեր պահանջները, նույն պահանջներն են, ինչը որ դատախազություն եք տարել։ Ոչ, այսօր մենք եկել ենք այդ գումարների հետևից։ Եկել ենք պահանջելու քաղաքացիներից շորթված գումարները։ Ինչի, որովհետև այդ հանցագործությունները տեղի են ունեցել տվյալ պետական մարմինների թերի աշխատանքի արդյունքում։ Հայաստանի Հանրապետության տարածքում տեղի են ունեցել փաստորեն ձեռնարկատիրություններ տարբեր տեսակի, որը արգելված ա եղել, ապօրինի ձեռնարկատիրությունը իմացել են եւ չեն կանխել, դրա հետևանքով երկրում ունենք մոտավորապես 20,000 եւ ավելի տուժածներ։ Նույն հարթակից, թե տարբեր։ Տարբեր հարթակների մասին է խոսքը, խոսքը զանգերի կենտրոնների միջոցով ներդրումային խարդախությունների եւ այլ կիբերհանցագործությունների մասին է, որ այսօր քաղաքացիները հայտնվել են ֆինանսական կազուսի առաջ եւ այդ քաղաքացիները հիմա ասեմ թե ինչի համար են խուսափում լրատվամիջոցներից, որովհետեւ նրանք առաջի հարվածով հսկայական շատ մեծ գումարներ կորցնելուց հետո ենթարկվում են հալածանքների եւ հասարակության կողմից, որ ուր է ձեր գլուխը, ինչի եք խաբվել, ինչի եք գումարները փոխանցել հանցագործներին, նախ հանցագործների ճակատին գրած չէր, որ իրանք հանցագործ են։ Նմանատիպ դեպքերում ամբողջ փաստաթղթաբանությունը իհարկե ապահովագրված է լինում։ Մենք ունենք շահառուներ, ովքեր մասնագիտությամբ ծրագրավորող են։ Այստեղ կան քաղաքացիներ, ովքեր աշխատում են բանկերի փողերի լվացման բաժիններում։ Այնպես որ ծուղակում հայտնվելը դա միայն ու միայն միամիտ մարդու խնդիրը չէ։ Ուղղակի պետությունը ունի պարտականություն պաշտպանություն տրամադրելու քաղաքացիներին եւ պետությունը ունի պարտականություն քաղաքացիների ֆինանսական իրավունքները վերականգնելու եւ պետությունը չունի իրավունք ֆինանսական տույժեր կրած քաղաքացիներին մեղադրանքներ ներկայացնելու, թե իբր թե միամտություն է, իբր թե անփութություն է։ Միամտություն եւ անփութություն այս մարմինների արածներն են։ Պարոն Կարագյոզյան, նայեք, ընդունում եմ օբյեկտիվ ձեր դիտարկումները, ամեն դեպքում հանրային շրջանակներում հարց է ծագում։ Առաջին անգամ խաբվելուց, երկրորդ անգամ խաբվելուց հետո, երրորդ անգամ վստահելն էլ է քննչական կոմիտեի դաշտում։ Այո։ Ինչու՞։ Որովհետև առաջի անգամ, երկրորդ անգամ, երրորդ անգամ սա նույն հանցագործությունն է, սա նույն ձնագնդին է, որ գլորվելով խնդիրը ուղղակի մեծանում է։ Մարդը ծուղակում հայտնվելուց հետո ինքը այդ հսկայական գումարները, օրինակ 20 միլիոն դրամ, 30 միլիոն դրամ, 100,000 դոլար, 60,000 դոլար, 160,000 դոլար, այս գումարները ինքը միանգամից չի տալիս։ Մենք ունենք քաղաքացիներ, ովքեր առաջին ներդրումը արել են 1400 դոլար։ Դրանից հետո արել են նորից մի 1000 դոլար, հետո ինչ որ միջազգային իբրև թե կազմակերպություններ, բայց իհարկե հասկանում ենք նույն կազմակերպությունն է եւ նույն ծուղակն է, զանգահարում են քաղաքացիներին իբրև թե իրավաբանական ծառայություններ են, իբրև թե իրավապաշտպան կազմակերպություններ են, այ իբրև թե այդ կորսած գումարը գտել են, բայց միայն ու միայն մնում է իրանց վճարեն, որ այդ գումարները վերադարձնեն։ Մի քանի հազար դոլար էլ վերցնում են այսպես կոչված իրավաբանները։ Մի քանի հազար դոլար էլ վերցնում են հետո իբրև թե շահույթի ինչ որ հարկեր, ինչ որ տոկոսներ։ Եվ այս ընթացքում եւ Զառաջան, ներողություն, եւ իհարկե այս ամեն ինչը արդեն տեղի է ունեցել քրեական գործի, որոշ դեպքերում քրեական գործի նախաձեռնումից հետո քաղաքացին դեռևս ոչ միայն պաշտպանված չի, այլ հանցագործությունը նույն կերպով եւ ավելի մեծ թափով շարունակվում է նրա նկատմամբ եւ որևէ կերպ այս քաղաքացին չի կարողանում պաշտպանության հասնել։ Որևէ կերպ քաղաքացին պաշտպանություն ձեռք չի բերում, իսկ դա անփութության արդյունք է։ Եվ ինչ պահանջով էլի գրավոր եք ներկայացնելու ձեր պահանջը։ Քիչ աբսուրդի ժանրից չի, եթե ծուռը նստենք շիտակ խոսենք, էլի։ Ոչ, եթե ծուռը նստենք շիտակ խոսենք, պիտի լինի, պիտի հաղթի քաղաքացու իրավունքն ու արդարությունը։ Ահա, ահա, ահա։ Իշխանությունը ով կլինի, թող լինի, մեզ իշխանությունները բացարձակ հետաքրքիր չեն, մենք հիշեցնում ենք նրանց պարտականությունները, որը պիտի կատարեն։ Հակառակ դեպքում այս դռները կփակենք, հակառակ դեպքում մենք պատրաստ չենք կույրաղիքներ պահելու, հակառակ դեպքում մենք պատրաստ չենք հարկեր վճարելու այն դեպքում, եթե մեր իրավունքները որևէ դեպքում չի վերականգնվում, թող բերեն ինձ մի դեպք, ովքեր ներդրումային խարդախությունների հետևանքով զոհ դարձած քաղաքացիների մեկ իրավունքը վերականգնել են։ Մեկ դեպք եմ ուզում, մեկ դեպք։ Ապա ինչի ենք պահում այս կիբեռանվտանգության վարչությունները, հատուկ դեպքերի քննության վարչությունները, ինչի համար ենք պահում այդ վարչությունները, եթե չի վերականգնվում իմ քաղաքացիների իրավունքը, եթե ներկա պահին ես տեսնում եմ այստեղ քաղաքացիներ, ում մասով մենք անհանգստացած ենք եւ ուզում ենք նրա մասով արդեն ցուցմունք տանք, որովհետեւ վտանգավոր է, հանցավորները կապվում են քաղաքացու հետ, սպառնում են, որ եթե այս կամ այն ինֆորմացիան կտաս պետական մարմիններին, մենք քո գլուխը կկտրենք։ Սա իրատեսական վտանգ է քաղաքացիների կյանքի նկատմամբ։ Հիմա ինչ, քնենք ուխտի ականջում, թե քնենք էշի ականջում։ Ես մի վայրկյան այս թղթերը բաժանեմ մի հատ քաղաքացիներին, որովհետև այստեղ եղել են լիքը քաղաքացիներ, ովքեր դեռևս հանցագործության մասին հայտարարություն չեն տվել, միայն ու միայն այն պատճառով, որ չեն կարողանում, ինչա նշանակում, մարդը գնում է ոստիկանության բաժին, հա, ներքին գործերի նախարարության հանցագործության մասին հայտարարություն տալու, նրան ասում են դու ես մեղավոր, նրան հուսալքում են, ասում են փողդ մեկա չենք կարողանալու գտնենք, մեկա չի վերադարձվելու եւ այդպես էլ կասեն, որովհետեւ մի օրինակ չունենք, որի գումարները վերադարձել են։ Նորից եմ ասում, ինչ ենք պահում այդ վարչություններին։ Ես մի հատ քաղաքացիներին հիմա օգնեմ, նորից կմոտենամ, լա։